Հարկորը որդուն Սուրբ Հոգուն ամեն։ Ամեն։ Կիրակի օրը խաչի տոնն էր եւ եկեղեցին այս մի քանի օրը երբ որ բացում ենք օրացույցը նայում ենք գրված է եկեղեցու տոն, եկեղեցու հիշատակն անում։ Ինչի համար, որովհետեւ ահա նոր երկեցին խաչի երկը, խաչի վրա Հիսուսը մի քանի բան կատարեց եւ որից մեկն է սա, որ իր եկեղեցին հիմնադրեց։ Երկի մեջ հիշում եք, ասում եք կողքից երկու կրկնավտակ, երկու այսպես հեղուկ հոսեց, մեկը արյուններ, մեկը ջուրը, այո, եւ սա Քրիստոսը այս արյունով, սեփական արյունով եւ այս ջրով հաստատեց իր եկեղեցին։ Ջրով մենք մկրտվում ենք, Սուրբ Երրորդության անունով Քրիստոսի արյունը եւ մարմինը ճաշակելով մնում ենք որպես եկեղեցու անդամ։ Շատ կարեւոր է խաչի վրա կատարած Քրիստոսի գործը։ Այսօր եկեղեցին կարդում է Մատթեոսի ավետարանության հատվածը, երբ որ Պետրոսը դավանում է Հիսուսին որպես Աստծո որդի։ Բայց մինչև այդ, սիրելիներ, թույլ տվեք ինձ կարդալ Եբրայցիների թղթից, որը խիստ կապ ունի այս խաչի հետ, խաչի այս իմաստության հետ, որ Պողոս Առաքյալը գրում է հրեաներին բացատրելով, թե ինչ էր խաչի գործը, ինչ էր Քրիստոսի արած մեծագույն ուրեմն գործը։ Ուրեմն Եբրայցիների թղթից կկարդանք երկրորդ գլխից 5-րդ տնից։ Հարքորը որդուն Սուրբ Հոգուն ամեն։ Որովհետև այն գանիք աշխարը, որի մասին խոսում ենք, նա հրեշտակներին չընթարկեց, սակայն մեկը վկայեց մի տեղ ասելով. Մարդն ինչ է, որ նրան հիշում ես, կամ մարդու որդին, որ այցելում ես նրան։ Փոքր ինչ ցած արիր նրան, քան հրեշտակներին, հարքով և պատվով պսակեցիր նրան, և քո ձեռքի գործերի վրա կարգեցիր նրան։ Դու ամեն ինչ հնազանդեցրիր նրա ոտքերի տակ, ամեն ինչ նրան հնազանդեցնելով ոչինչ չթողեց, որ նրան հնազանդված չլինի, սակայն այժմ դեռ ամեն ինչ չէ, որ նրան հնազանդված ենք տեսնում։ Պողոս Առաքյալը, քանի որ գրում էր հրեաներին, հիշեցնում է Սաղմոսի խոսքերը, որ իրանք անգիր գիտեին, որովհետև երգում էին ամեն շաբաթ այս Սաղմոսը։ Եվ այս Սաղմոսի խոսքերի մեջ այսպեսի խոսքեր կան, Սաղմոսի տեքստի մեջ։ Ասում է, մարդն ինչ է, որ նրան հիշում ես, կամ մարդու որդին, որ այցելում ես նրան։ Փոքր ինչ ցածր արիր նրան հրեշտակներից, հարկով ու պատվով պսակեցիր նրան, և քո ձեռքի գործերի վրա կարգեցիր նրան։ Հրեաները կարդալով հասկանում էին, որ այս խոսքը առաջին հերթին վերաբերվում է Ադամին։ Հարկով և պսակով նրան բանարեց, հարկով պսակեց նրան, Ադամ ուներ աստվածային հարկը, և ամեն ինչ, որ Աստված ստեղծել էր, տվեց, որպեսի Ադամը թագավորի, ղեկավարի, ամեն ինչ տվեց Ադամին։ Փոքր ինչ ցածր դրեցին նրան հրեշտակներից։ Այս խոսքը նշանակում էր, որ Ադամը, մենք մարդիկ, Ադամը եւ մենք Ադամի սերունդը երկու տեսակի բնություն ունենք։ Աստված մաքրամաքուր հոգի է, հրեշտակները հոգևոր էակներ են, անասունները այսպես մարմնավոր էակներ են, մարդը երկու մասներ ունի, եւ ունի մարմնական մաս, եւ ունի հոգևոր մաս։ Եվ այս առումով, որպես մարմին, որպես որոշ տկարություն ունեցող գործունեության կարիք ուներ, փոքր ինչ ցած ենք մենք հրեշտակներից։ Նաև հրեշտակները միշտ Աստծո ներկայության մեջ են, բայց մարդը տեսնում ենք Ադամի սերունդը միշտ չէ, որ Աստծո ներկայության մեջ է։ Դրա համար այս առումով մենք ցած ենք հրեշտակներից։ Եվ այս բանը տեսնելով Սաղմոս երկուն և հիմա Պողոս Առաքյալը զարմանում, ասում է, կարծես թե հրեշտակները ավելի մեծ պատիվ պետք է ունենային, բայց մարդը ավելի մեծ պատիվ ստացել Աստծուց, որտեղ հրեշտակների համար Քրիստոսը չմեռավ։ Երբ որ հրեշտակները մեղ գործեցին, իրանց ուղարկեց դժոխք, բայց երբ որ մարդը մեղ գործեց, մարդու համար մեղավ։ Եվ տեսնում ենք, որ Աստված մարդուն մեծ կարևորություն է տալիս, երևություն։ Բայց Պողոս Առաքյալը մի քիչ հետո, որ կարդում ենք, տեսնում ենք, որ մի քիչ ավելի ուրիշ տեսանկյունից է ցույց տալիս հրեաներին, սա ինչ էր նշանակում։ Նայեք ինչ ասում, դու ամեն ինչ հնազանդրեցիր նրա ոտքերի տակ, սա որ կարդում էր հրեան ինչ էր հասկանում, որ Ադամը չէ, ամեն ինչ նրան հնազանդեցնելով ոչինչ չթողեց, որ նրան հնազանդված չլինի, սակայն առայժմ դեռ ամեն ինչ չէ, որ նրան հնազանդված ենք տեսնում, բայց մենք տեսնում ենք Հիսուսին, տեսեք Պողոս Առաքյալը տեսանկյունը փոխում է հրեաների, ասում է, հիմա նայեք Հիսուսին, մենք տեսնում ենք, որ հրեշտակներից մի քիչ ցածր դաս
դասվեց մահվան չարչարանքների պատճառով։ Հրեաներին ասում է, այս խոսքը Ադամի մասին էր վերաբերում, բայց նաև իրական Ադամի մասին, երկրորդ Ադամի մասին, Քրիստոսին էր վերաբերում այս Սամոսի խոսքը, սա մարգարեություն էր պաստորեն Հիսուսի մասին, բացում է աչքերը հրեաների, որպեսզի հասկանան, ինչ էր խաչելությունը։ Մի քիչ ցածր դասվեց մահվան չարչարանքների պատճառով, որ հրեաները հրեշտակները անմահ են, մահվան չարչարանք չգիտեն, այս առումով ցածր դասվեց, Հիսուսը այնքան ցածրացրեց իրան, նույնիսկ հրեշտակներից ցածր դառավ, հրեշտակներից, որ ինքն էր ստեղծել այդ հրեշտակներին, հիմա իրան այնքան է խոնարհեցնում, ցածրացնում է եւ դարձնում է մահկանացու մեկը, փառքով եւ պատով պսակեցիր, մահը տեսավ Հիսուսը խաչի վրա, չէ՞, ի՞նչ պսակեր խաչի վրա Հիսուսի, բա ի՞նչ փառքի պատվի մասին է խոսում։ Եկեք մի քիչ խոսանք սրա մասին։ Շեպսակն էր փառքը։ Հանարված տեսակ խաչում։ Թույլ կտաք շարունակել, թե ուզում եք ասել։ Ուրեմն լսեք ժողովուրդ ջան։ Ուրեմն փշեպսակը, որ դրվեց Հիսուսի գլխին, սա խորհուրդն էր այն անեցքի, որ մեր անեցքի, որ դրվեց Հիսուսի վրա։ Ինչ, որտեղից էր փուշը, որտեղից էր տատասկը։ Ադամի անեցքից, Ադամին անեցեց Աստված, չէ՞, Ադամի պատճառով ավելի ճիշտ երկիրը անիցեց եւ ասեց փուշ եւ տատաս թող բուսնի, չէ՞, մինչեւ այդ չկար տենց բան։ Եվ այդ փուշը, փշեպսակը, որ դրվեց Հիսուսի գլխին, սա այն էր, որ մեր անեցքը, Ադամի պատճառով եղած անեցքը դրվեց Հիսուսի գլխին, Հիսուսն էր լուծելու այս անեցքը, երկի մեջ կա, եթե երկեցին ուշադիր եղանք, գրած էր սրա մասին, չէ՞, այս երկերը, որ մենք երկում ենք, սրանք վարդապետություններ են, որ մեր հայրերը երկի տեսքով դրել են, որ ժողովուրդը երկի հիշի ու չմոռանա, ոնց որ հրեաները սաղմոսները երկել են եւ չեն մոռացել, այս երկերն է ժողովուրդը երկել եւ համ երկենա որպես երկ, համ որպես վարդապետություն ընկալելը։ Ուրեմն Հիսուսի գլխին դրվեց մեր անեցքը, եւ Պողոս Առաքյալը միտեղ ասում է, մեր պատճառով Աստված նրան անեցք դարձրեց, չէ՞, նզով դարձրեց, մեր նզովքը դարավ Հիսուսը, եւ ահա այսպես տեսնում ենք Հիսուսը մեր բանը վերցրած իրավը։ Հիմա որ շարունակենք, կտեսնենք ինչ փառքի եւ պատվի մասին էր խոսում Պողոս Առաքյալը։ Փառքով ու պատվով պսակված, որպեսզի նա Աստծո շնորհով ամենքի համար մահ ճաշակի, որովհետեւ վայել էր, որ նա ում համար է ամեն բան եւ որով եղավ ամեն բան, շատ որդիների փառք մցնելիս նրանց փրկության զորավարին տառապանքների միջոցով կարտավյալ դարձնի, շատ որդիներին փառք մցնելիս Հիսուսը մեր անեցքը վերցրեց, աշխարհի անեցքը, Աստծո անեցքը վերցրեց իրա վրա, որպեսզի շատ որդիներին փառք մցնի, այս փառքն էր, որ պատեց եւ հայերից մեկը բացատրում է ասելով, որ սա նշանակում է, որ մենք ենք Հիսուսի փառքը, այն մատերիալը, որով պիտի հայրը պսակի Հիսուսին փառքով եւ պատվով, այդ փառքի ու պատվի մատերիալը նյութը մենք ինքներս ենք, հավատացյալների ժողովն է, եկեղեցին է, որի պատճառով Հիսուսը փառքով եւ պատվով պսակվում է երկնքում, ստեղ երկրի վրա ինքը վերցրեց մեր անարգանքը, որպեսզի մենք փառք ունենանք, փառքով եւ պատվով պսակեց Քրիստոսին, ահա ասում է, սրանով եղավ ամեն բան, շատ որդիներին փառք մցնելիս նրանց փրկության զորավարին տաղապանքների միջոցով կատարյալ դարձնի, քանի որ թե սրբողը եւ թե սրբողները բոլորը մեկից են, այդ պատճառով էլ նա չի համաչում նրանց եղբայրներ կոչել, ասելով, քո անունը պիտի հրճակեմ իմ եղբայրների մեջ, եկեղեցում պիտի գովաբանեմ քեզ, եւ դարձյալ, ես հույսս նրա վրա պիտի դնեմ, եւ դարձյալ, ահավասիկ ես եւ այն զավակները, որոնց Աստված ինձ տվեց, իշխանով որ զավակները մարմնի եւ արյանը հաղորդակից եղան, նա ինքը ճիշտ նույն ձևով հաղորդակից եղավ նրանց, որպեսզի իր մահով խափանի մահվան իշխանություն ունեցողին, այսինքն սատանային։ Պողոս Առաքյալը բացատրում է, որ իշխանով որ մենք ենք հաղորդակցում Քրիստոսին, այնպես էլ Քրիստոսը նույն չափով հաղորդակցում է մեզ հետ, իսկ Քրիստոսը որ մեզ հետ է հաղորդակցում, գիտեք ինչ ա լինում, մեր մեջ ստեղծվում է Քրիստոսի փառքը, Քրիստոսի պատիվն է առաջանում մեր մեջ, սա շատ կարևոր մի բան է, դրա համար այս երկի մեջ էլ ասում է, մկրտությունով, չէ, ջրով եւ իր մարմնով եւ արյունով եկեղեցին բան արեց, գնեց, ստեղծեց եւ բարձրացրեց, եւ հիմա մենք որ մկրտվածներ ենք, եթե մեր մեջ կան մարդիկ, որոնք չեն մկրտվել, անպայման պետքա դուք գնաք եւ մկրտվեք, որովհետեւ սա առաջին պայմանն է Քրիստոսի եկեղեցուն միանալու, եւ երկրորդը, որ Աստված միշտ
հաղորդություն է տալիս, որպեսզի մենք միանանք իրան, ինչպես նաև ինքը միանա մեզ։ Ինչպես աշխարհի տարբեր բաների համար Աստված կերակուր է տվել, օրինակ ենթադրենք ոչխարների համար խոտ է տվել, որպես հիմնական կերակուր, հա գայլերի համար միս է տվել, չգիտեմ, ինչ մարդկանց համար էլ հաց է տվել, հացն է մեր, մենք որ ասում ենք, մանավանդ մենք հայերս կամ արևելքի ժողովուրդը, որ ասում են հաց ուտել, հասկանում են հաց ուտել, այսինքն ճաշել կամ չէ, մենք տենց ենք ասում, այդպես չի, մենք ասում ենք եկեք իրար հետ հաց ուտենք, եւ բոլորը չեն հասկանում, գտնալու ենք մենակ այդ ծորենի հաց ուտենք, հասկանում ենք, որ կերակուր չէ, մեր հիմնական կերակուրը հացն է, դրա համար Հիսուս ասեց, Հիսուսը իր մարմինը հացի վերածեց մեզ համար, սա էլ ճշմարիտ կերակուրը, որ մարդը պետք է ուտի, եւ մեր հիմնական ըմպելիքը ջուրն է կամ գինին է այն երկրներում, որտեղ որ ջուրը փչացած է, գինով էին ջուրը բացում, գինով էին բանանում, բակտերիաներից ջուրը մաքրում, այսինքն մաքուր մի այսպեսի ըմպելիք, որը Քրիստոսի արյունն է, որպես գինի տվեց մարդկանց, սա է, որ մենք Հիսուսը գալիս է մեր մեջ, մենք միանում ենք Հիսուսին, Հիսուսը միանում է մեզ, եւ Հիսուսի փառքը սկսում է մեր մեջ ուրեմն աճել, եւ ասում է իր մահով խափանեց մահվան իշխանություն ունեցողին, այսինքն սատանային, եւ այսօր մենք որպես Հիսուսին մեր մեջ ունեցողներ, որպես եկեղեցի իշխանություն ունենք սատանային հաղթելու, Աստված տվել է մեզ այս իշխանությունը, եւ եթե մենք պարտվում ենք դեռևս սատանայից, սա մեծ հարց է, մեծ հարց պետք է լինի իմ ու քո համար, ինչի այսպես, միթե Հիսուսը իմ մեջ չի, միթե Հիսուսը այդ զորությունը չի տվել, ինչու՞մն է բանը, սա շատ կարևոր հարց է, որ ուզում եմ մենք մտածենք սրա մասին։ Եվ ազատագրի նրանց, ովքեր մահվան վախով իրենց ամբողջ կյանքի ընթացքում կապանքի տակ էին, արդարև նա հրեշտակների բնույթը չընդունեց իր վրա, այլին վրա վերցրեց Աբրահամի սերնդին, ուստի նա ամեն ինչում պետք է իր եղբայրների նման դառնար, որպեսի ողորմած և հավատարիմ քահանապետ լինի Աստծո վերաբերյալ բաներում ժողովրդի մեղքերը խավելու համար, հենց նրանով, որ նա ինքը փորձություն կրելով չարչարվեց, կարող է օգնել փորձողներին։ Ուզում նորից հիշացնեմ այս փոքրիկ հատվածը Պողոս առաքյալի ուրեմն Եբրայցին գրված թղթի, որպեսզի անցնենք այսօրվա եկեղեցու բյուն ընթերցանությանը։ Քրիստոս Աստված մարդուն ստեղծեց, նրան փառքով եւ պսակով ուրեմն պատեց, նրան ամեն իշխանություն տվեց աշխարհի վրա, բայց մարդը մեղք գործեց եւ մեղքի պատճառով մարմնավոր դառավ, ցածրացավ, եւ Հիսուսը որպես երկրորդ Ադամ եկավ եւ չընդունեց հրեշտակների բնությունը, ընդունեց մեր բնությունը, մարդկային բնությունը, եւ ցածր դարձրեց իր հրեշտակներից, նույնիսկ մահվան աստիճան խոնարհեցրեց իրան, նույնիսկ չարչարվեց մեր կատարելության համար, եւ իր վրա դրվեց մեր անեծքը, իր վրա դրվեց մեր մահը, սատանայի ամբողջ չարչարանքները, որ դրել էր մարդկության վրա Հիսուսը, իր վրա վերցրեց եւ հաղթեց սատանային, եւ այսօր Աստված ուզում է իրան, Աստված իրան փառքով եւ պատվով է պսակում, եւ այդ փառքը եւ պատվի նյութը մենք ենք, սիրելիներս, մենք պիտի փառավորենք Աստուն երկրի վրա եւ պիտի փառավորենք երկնքում, մեր կյանքով էստեղ եւ մեր հավիտենական կյանքով երկնքում, սա է խաչի իմաստը, որ Պողոս առաքյալը բացատրում էր Եբրայցիներին, եւ այսօր այս խաչից հետո, որ Տեր Աստվածը ստեղծեց իր եկեղեցին եւ եկեղեցու մեջ մի այսպիսի բան դրեց, մի նախադասություն էլ կարդանք, որպեսի տեսնենք դրանից հետո ինչ տանենք, ուստի սուրբ եղբայրներ, երկնային կոչման մասնակիցներ, նայեցեք մեր դավանության առաքյալին եւ քահանապետին Քրիստոս Հիսուսին, ուրեմն մենք որպես սուրբ եղբայրներ, քույրեր, պետք է նայենք մեր առաջնորդին Հիսուսին, այս աշխարհի մեջ, եկեղեցու մեջ Քրիստոսի, որպես Քրիստոսի մարմնի մեկ անդամ, որպես Քրիստոսի հավատացյալներ ապրելու համար, այն կյանքը, որ Աստված տվել է մեզ, մենք պետք է նայենք մեր փրկության առաջնորդին Քրիստոսին։ Դրա համար այս կարևորելով, այս նյութը կարևորելով Քրիստոսի անձը ամեն ինչում, ամենակարևոր գործը, որ Քրիստոսը վերցրել է իր վրա, որպեսզի մեր մեղքերի հարցը լուծի եւ իր եկեղեցին փրկի, մարդկությանը փրկի, այս բանը կարևորելով եկեղեցին այսօր մեզ հիշեցնում է մի հատված Մատթեոսի ավետարանից, որպեսզի մենք այս կարևոր բանը իմանալով, այս կարևոր գործը իմանալով հիշենք, վերհիշենք, ով էր Հիսուսը։ Դրա համար Հիսուսը մի օր հավաքելով իր աշակերտներին, տեսեք Մատթեոսի ավետարանում ինչ է գրած, երբ Հիսուսը Ֆիլիպյան Կեսարիայի կողմերն անցավ, հարցրեց աշակերտներին եւ ասաց. «Մարդիկ իմ մասին ի՞նչ են ասում, թե ով եմ ես մարդու որդին»։ Եվ նրանք ասացին.
ոմանք ասում են Հովհաննես Մկրտիչն է, ոմանք Եղիան, ոմանք էլ Երեմիան կամ Մարգարեներից մեկը։ Հիսուսը հարցնում է աշակերտերին, ինչ են ասում, ինչ են խոսում մարդիկ իմ մասին։ Ինչ են խոսում։ Տարբեր մարդիկ տարբեր բաներ էին խոսում։ Մեկ ասում էր Հովհաննես Մկրտիչն է, մեկ ասում էր ինչ որ մի Մարգարեա, մեկ ասում էր Եղիան, մեկ ասում էր լավ մարդ, մեկ ասում էր վատ մարդ, ով ինչ ասես, խոսում էր Հիսուսի մասին։ Բայց այս հարցը երկրորդ մասն ուներ։ Այս այդքան կարևոր չէ Հիսուսի համար։ Հիսուսը հարցնում է իր աշակերտներին. Իսկ դուք ինչ եք ասում իմ մասին, ով եմ ես։ Ես ձեզ ասել եմ շատ անգամ, հիմա էլ եմ կրկնում, երբ որ Աստված հարց է տալիս, սա շատ կարևոր բան է, չէ՞, որտեղ Աստված բոլոր հարցերի պատասխանը գիտի, ի՞նչ է հարց տալիս մեզ։ Այդ ինչ չգիտի Հիսուսը, որ ես իրան ասեմ, ինքը իմանա։ Այո, շատ կարևոր է, եւ մենք պիտի տանենք ինչի Աստված հարց տալի։ Ինչի Աստված իր աշակերտներին հարցնում։ Դուք իմ մասին ի՞նչ եք մտածում, ով եմ ես, ի՞նչ եք ասում իմ մասին։ Հիսուսը չգիտեր ինչ էին ասում իր մասին աշակերտները։ Գիտեր, բայց բանից պարզվում է, որ աշակերտները շատ հաճախ չգիտեն ով է Հիսուսը։ Եվ դրա համար պետք է մտածենք։ Շատ հաճախ մենք մոռանում ենք։ Մենք դարձ ենք գալիս, ընդունում ենք Հիսուսին որպես Տեր եւ Փրկիչ, ընդունում ենք, ուրախանում ենք, Աստված անմիջապես մեր մեղքերը լվում եւ ներում է, որտեղ խաչի վրա զոհվել է ինքը դրա համար։ Շուտ ժամանակ անցնում, մեկ էլ մոռանում ենք ով է Հիսուսը։ Մորան են, որ ինքը մեր Տերն ու Փրկիչն է։ Մեր Տերը դառնում է ուրիշ բաներ, մեր ցանկությունները, մեր փառասիրությունները, մեր մտքերը, մեր կրոնական համոզմունքները, սրանք են մեզի սկսում ղեկավարել։ Եվ չեմ խոսում ավելի վատ բաներից, մեղքերից, նախանձներից, չարություններից եւ այլն։ Սա էլ դուք մտածեք։ Եվ մենք մոռանում ենք, որ մեր Տերը Հիսուսն է։ Եվ մենք մոռանում ենք, որ մեր Փրկիչն է Հիսուսը։ Մենք մտածում ենք, որ շատ փող ունենանք կփրկվենք։ Մենք մտածում ենք, որ լավ կապեր ունենանք կփրկվենք։ Մենք մտածում ենք, որ գնանք Ամերիկա կփրկվենք։ Ես շատ գիտեմ, մարդը մի բան մտածում ենք, էլի։ Տելևիզորով էլ ասում են, «Ես Coca-Cola-ն որ խմեցիր, ես всё, դու փրկված ես»։ Կամ որ ես ինչ բանը հակար, всё, փրկված ես։ Ու մարդիկ sense սկսում են մտածել տարբեր բաների մասին։ Եվ քրիստոնյաներն էլ բանը ներգործությունը աշխարհի գալիս է քրիստոնյաների վրա։ Եվ ինչպես կարդացինք խաչի հետ կապված այդ բանը, մեր մեջ պետք է լինի Քրիստոսի զորությունը, եւ Քրիստոսի զորությունը կա մեր մեջ, բայց մենք պետք է թույլ տանք, որ այդ զորությունը դեմ կանգնի աշխարհի հետ ներգործող զորությանը։ Աշխարհի զորությունը շատ է զորը։ Սատանան ինքը չկարողանալով մարդու վրա հարձակվել, չկարողանալով անմիջական մարդու վրա ազդել, սկսում է աշխարհի միջոցով, մարդկանց միջոցով, այսպես տարբեր բաների միջոցով մարդու վրա ազդել։ Այն բաների, որ մենք ամենաս ենք համարում, մտածում ենք ոչինչ։ Եվ այսպես Սատանան ազդում ավել վրա, բայց մեր մեջ պետք է Քրիստոսի զորությունը հետ կանգնի դրա համար։ Դրա համար ժամանակ առ ժամանակ քրիստոնյան, ես ու դու, այսինքն ես պետք է մտածենք, ո՞վ է Քրիստոսը իմ համար։ Ո՞վ է Քրիստոսը իմ համար։ Մի պատասխանեք։ Մի պատասխանեք։ Ճիշտ պատասխան գիտենք, ես ամեր ցավը։ Մենք միշտ ճիշտ պատասխանները գիտենք։ Բայց սա շատ ներքին հարց է, շատ գաղտնի հարց է, որ մենք ինքներս մեր սրտի մեջ պտիտանք։ Ճիշտ պատասխան մի տվեք։ Դուք ձեզ համար ասեք, որն է Քրիստոսը, ով է Քրիստոսը քո համար։ Երբ որ դու մի բան ես անում, որ Աստված չի քո Տերը, արդյոք այդ ժամանակ Աստված քո Տերն է, Քրիստոսը քո Տերն է, ինչ էր Տեր Աստվածը հինուխտում հարցում, եթե ես հայր եմ, ուր է իմ պատիվը, եթե ես Տեր եմ, ուր է իմ վախը։ Այն ասում էին Տեր Աստված, բայց չէին վախենում Աստծո, ինչ ուզում անում էին։ Այդ մարդուն, որ բռնեիր, ասեր, Եհովան քո ի՞նչն է, Յահվեն քո ի՞նչն է, ասեր, իմ Տերն ու Աստվածն է։ Բայց Աստված ասում է, բա որ ես Տեր ու Աստված եմ, ուր է իմ վախը, ուր է իմ պատիվը։ Մարդիկ ճիշտ պատասխանները գիտեն միշտ, բայց պատասխաններով չեն կարող խաբենք Աստծուն, պետք է ուրեմն ընկես կյանք ապրենք։ Սիմոն Պետրոսը պատասխանեց եւ ասաց, լավ, հարցը նորից, նրանց ասաց, իսկ դուք ի՞նչ եք ասում իմ մասին, ով եմ ես, դուք իմ աշակերտներ, ես ա իմ համար կարևորը, Հիսուսն ասում է, ով եմ ես։ Սիմոն Պետրոսը պատասխանեց եւ ասաց, դու Քրիստոսն ես, կենթանի Աստծո որդին։ Համլետ եղբայրը շատ հաճախ այս բանը ասենց ասում եւ ես էլ եմ կրկնում իր խոսքերը, ասում է, հայերեն ասած, էսի նշանակում է, դու Աստված ես մարմնով հայտնված։ Չէ՞, հիշում եք, չէ՞, Համլետ եղբայրը, որ քարոզում ասում է, հայերեն ասած, էսի նշանակում է, դու Աստված ես մարմնով հայտնված։ Եբրայերեն ասենց հանչում, Քրիստոսը Աստծո որ կենթանի Աստծո որդին, հայերեն էսի նշանակում է, Աստված ես մարմնով հայտնված, օծյալ Աստծո կողմից, օծյալ Աստծո որդին։
Եվ Հիսուսը պատասխանեց եւ ասաց նրան. «Ես ինչ ես ասում, այ Պետրոս ջան, ինչ աստծորդի, ես աստված չեմ, ասես բան ասեց Հիսուսը»։ Բախեն Եհովայի վկաները կատաղում, որ ասում ենք Հիսուսն աստծոծը։ Ինչ ասեց։ Որքնյան ես դու։ Հա՞։ Մի վախեցեք Հիսուսին ասել, որ աստծոծը։ Որքնյան ենք մենք, երբ որ ասում ենք։ Հիսուսը գողում է այս բանի համար։ Ինչի՞, որտեղ ճիշտ էր ասում։ Դա շատ կարևոր էր այս հարցի ճիշտ պատասխանը իմանալը։ Որքնյան ես դու։ Սիմոն Հովնանի որդի։ Սիմոն Հովնանի որդի։ Քանի որ ոչ թե մարմինն ու արյունը հայտնեցին քեզ, ստեղ ինքը դեռ Սիմոն է, դեռ իր հոր տղեն է, բայց ես բանը դավանելուց հետո, ոչ թե մարմինն ու արյունը հայտնեցին քեզ, այլ իմ հայրը, որ երկնքում է, եւ ես քեզ ասում եմ, որ դու Պետրոս ես, եւ այս լեմի վրա պիտի շինեմ իմ եկեղեցին, եւ դժոխքի դռները չեն հաղթահարելու այն։ Հովնանի որդի Սիմոնը, Վահանի որդի Վարդանը, Վարդան որտան ի՞նչ է, Լուբիկի որդի Վարդանը, Լուսինը պապայի տանն ի՞նչ է։ Սոսի որդի Լուսինեն, հենց որ հոգիով ընկալում են եւ ասում են Քրիստոսը աստծոյալ որդին է, դառնում են Պետրոս, դառնում են հիմքը, դառնում են օրհնյալ, եւ որի վրա եկեղեցին է կառուցվում։ Այս հավատ, այս դավանությունն է, որ մեզ փոխում է եւ դարձնում է աստծո որդի։ Մինչեւ այդ ասում էր դու Սիմոնի որդի, Հովնանի որդի Սիմոնն ես, իմ հայրը, մենակ Քրիստոսինն էր այդ հայրը։ Հիմա ինքը դառնում է Պետրոս, դառնում է այդ հոր զավակը։ Սա է դավանությունը, որ մենք պետքա ոնց են ասում, 5 մատի պես իմանանք, չգիտեմ ինչի պես իմանանք, 2 անգամ 2-ի պես իմանանք։ Սա է հիմքերի հիմքը, եւ այս հիմքի վրա է սարքում Քրիստոսը իր եկեղեցին։ Դու ինչ ուզում ես, արա ինչ ուզում ես մտածի, եթե չես ընկալում, հոգիով չես ընդունում ես բանը, եթե Քրիստոսը քո համար Տեր եւ Փրկիչ չի, եթե Կենթանի Աստծո որդի չի, դու չես դառնալու Աստծո որդի։ Դու մնալու ես Սիմոնը, մնալու ես Վարդանը, Լուսինեն, չգիտեմ ով, այդ բաների որդ, այդ ձեր ծնողների իմ հոր որդին, բայց ոչ երկնավոր հոր որդին, ոչ եկեղեցու անդամ։ Եվ այս հիմքն է, այս դավանությունն է, որի վրա Քրիստոսը կառուցում է իր եկեղեցին, եւ այդ կառույցին, ասում է, դժոխքի դռները չեն կարողանալու հաղթել, չեն կարողանալու հաղթահարել։ Դժոխքի դռները սատանայի ամբողջ զորությունը կանգնի քո դեմը, եթե քո դավանությունը ճիշտ է եւ ճիշտ ձեւով ես դու ապրում, դավանությունը ոչ թե որպես ճիշտ պատասխան, այլ իրոք Քրիստոսը քո Տերն է, իրոք ինքը օծյալ Փրկիչն է քո։ Ոչ մի դժոխք չի կարա հաղթի քեզ, ոչ մի սատանա չի կարա հաղթի քեզ, սատանաների ղեկավարը չի կարա հաղթի քեզ, չի կարա բանալու, ոչ մի բան չի կարողանալու անել։ Եվ մենք տեսել ենք այս բանը, տեսել ենք, որ ինչպես են մեր սրբերը, մեր հայրերը ապրել, եւ ոչ մեկը չի կարողացել հաղթել նրան։ Սպանել են, կաշիները քերել են, չգիտեմ ինչ են արել, պարտվել են բոլորը դրան։ Իրանց նպատակն էր քրիստոնեությունը վերացնել, չէ՞։ Իրանք վերացան, քրիստոնեությունը տարածվեց, որովհետեւ մարդիկ իրոք Քրիստոսին Տեր եւ Փրկիչ էին ընդունում։ Այսօր մեր հերթն է, եւ եկեղեցու այս տոնը, որ դրել է Սուրբ Եկեղեցին մեր առջև, հիշեցնում է մեզ, որ մենք պետքա դառնանք Քրիստոսի որդիները։ Մեր դավանությունը ժամանակ առ ժամանակ պետքա թարմացնենք, հիշացնենք մեզ, ով է Հիսուսը մեզ համար, ով ենք մենք իր համար։ Արդյոք ես Աստծո որդի եմ, արդյոք ես եկեղեցու անդամ եմ, թե ընդամենը գիտեմ մտքիս մեջ ինչ հակ դավանում եկեղեցին ու վերջ։ Ես պետք է ապրեմ այս դավանանքով, այս դավանանքը ինքս պիտի լինեմ այս աշխարհի մեջ։ Եվ ես քեզ կտամ երկնքի թագավորության բանալիները, եւ ինչ որ կապես երկրի վրա, պիտի կապվի երկնքում, եւ ինչ որ երկրի վրա արձակես, պիտի արձակվի երկնքում։ Քրիստոսը իր իշխանությունը, իր փառքը տալիս է եկեղեցուն, մեր նման հասարակ մարդկանց։ Դրա համար, երբ որ մենք գնում ենք կիրակի օրը խոստովանության, քանան, երբ որ խոստովանում վերջացնում ենք, քանան ասում է, եւ ինձ տրված քանանական իշխանությամբ հայտարարում եմ, որ ձեր մեղքերը ներված են, չէ՞։ Աստված է տվել այդ իշխանությունը եկեղեցուն, իսկ եկեղեցին մի քանի օքի ընտրել է, եկեղեցին դա ժողովրդի հավաքականությունն է, մի քանի օքի ընտրել է, որպեսի քանանություն անեն, իրենց անունից Աստծո առաջ կանգնեն, եւ այսպես այս բաները են լուծեն, այս հարցերը լուծեն, եւ այս հարցերը ամենակարևոր հարցը մեղքերի հարցը քանաններն են լուծում, եւ Աստված այս դժոխքի դրախտի բանալիները տվել է եկեղեցուն, այսինքն իր փառքը, իր պատիվը տվել է մեզ, ինքն է մենակ որոշում ով է փրկվում, ով է ով չի փրկվում։ Հայտնության մեջ երկում էր ամբողջ եկեղեցին, երկնքի եկեղեցին, եւ ասում էր, փրկությունը մեր Աստծունն է, չէ՞, չէ՞ ասում,
Փրկությունը կաթոլիկ եկեղեցումն է կամ բապտիստ եկեղեցումն է, ասես փրկությունը մեր Աստծուն է, այսինքն Աստված է փրկում, բայց այդ փրկության իշխանությունը հայտարարելու իշխանությունը Աստված տվել է մեզ նման հասարակ մարդկանց, տվել է իր Սուրբ եկեղեցուն, որպեսզի եկեղեցին հայտարարի Աստծո անունից, եւ այս իրավունքը եկեղեցին ունի այսօր։ Միթե սա փառքու պատիվ չի, որով պսակեց Աստված մեզ, մենք պետք է լինենք սա Աստծո փառքու պատիվը։ Ինչ որ ասում է երկրի վրա կապես, երկնքում կապված պիտի լինի, ինչ որ երկրի վրա արձակ ես, երկնքում արձակված պիտի լինի։ Դրա համար երբ որ մենք գնում ենք խոստովանում ենք, երբ քանան ասում է ես արձակում եմ ձեր մեղքերը, անմիջապես ձեր մեղքերը երկնքում արձակվում են։ Մի կասկածեք, մի կասկածեք, եթե անկեղծ հետո մեղայեք եկեք, հետո մի գնացեք ու մտածեք կարող այս ինչը ներեց, այն ինչը չներեց, այն ինչ մեղքը զբան։ Աստված հայտարարում է Սուրբ գրքով քանայական ձեր բոլոր մեղքերը, հետո քանան ասում է հիշած ու չհիշած, չէ՞, խոստովանված եւ ոչ։ Նույնիսկ կարած դու չհիշես, բայց մեկ Աստված էդ էլա ներում։ Այսպես Աստուներին ներումը։ Այո, Փառք Աստծո, եւ Աստված մեզ ուզում է, որ մենք ներված, սիրված զավակներ լինենք։ Ասա էլ հիմնական նյութը, որ ուզում էի խոսել այսօր ձեզ հետ, սիրելի քույրերս, եղբայրներս, խաչելությամբ, ինչպես Քրիստոսը գնաց իր եկեղեցին, ինչպես էս եկեղեցուն զորություն տվեց, որպեսզի սատանային հաղթի, եւ որն է այս զորության հիմքը, հիմքերի հիմքը այս դավանությունն է, որ Պետրոս մեր Սուրբ առաքյալը, մեր հայրը խոստովանեց ասելով՝ դու Քրիստոսն ես կենդանի Աստծո որդին։ Եվ այս հարցը նորից ուզում եմ տալ ձեզ. ով է Քրիստոսը քո համար, ով է ինքը քո համար, արդյոք նա քո Տերն է, արդյոք նա քո Աստվածն է, արդյոք նա քո Փրկիչն է, եթե ոչ, դարձի արի ապաշխարի քո սխալ դիրքերից հրաժարվի։ Եվ այս խոսքը հարցնում է աշակերտներին, ոչ թե դրսում եղող մարդկանց։ Եվ մենք որպես աշակերտ այս հարցը պիտի տանք մեզ. Ինչ ենք մենք, ինչպես ապաշխարեցինք, ինչպես քայլեցինք, որտեղից ընկանք, որպեսզի վերադառնանք այս նույն դավանությանը, ամեն բան մոռանանք, մեր Տերը դարձնելով Քրիստոսին, ամեն ինչից հրաժարվենք, որպեսզի մեր հայրը, որ երկնքում է, դառնա մեր հայրը եւ մենք դառնանք իր որդիները։ Թող Աստված փառավորվի մեր ժողովի մեջ, թող Աստված փառավորվի իր եկեղեցու մեջ, թող փառավորվի Սուրբ Երրորդությունը, հայրը, որդին եւ Սուրբ Հոգին։ Ամեն։